դու քանրային դեմքեր շատ նեություն ձեր հյուրերներին հանրային դեմքեր դուք պահանջո իսկ ուր է պահանջողը մենք պիտի ձևավորենք որն ասեմ դե ձևավորում եք դե ձևավորում եք չէ հիմա տեսեք ես արագ եմ կոստի երկրորդ անգամ ձևավորվում ձևավորվելու է դա անխուսափելի է դա չի կարող չձևավորվել ստեղծվելու է նոր քաղաքական հոսանք որը բխելու է հունիսի 20 Իրենք արագ իրենք չէ մենք գործ ունենք Հայաստանի դեմ գործող մի շատ հզոր կոալիցիայի հետ որին դիմակայում է մի քանի խումբ մարդ իրենց 100 հազարավոր աջակիցներ որոնք ունեն պետական լծակներ դե հիմա ասեք Սյունիքում ճանապարհը հերիք չի հանձնել են դժամուն մի քանի անգամ է շեշտում են որ այդ ճանապարհը ադրբեջանական ի՞նչ անենք ուր է հանրությունը ուր է սյունեցին կապանցին որտեղ կապանցին կապանցու առաջնորդերին նստացել են ի՞նչ անենք չէ չէ միրե ահա ա շատ լավ ասեցիք շատ լավ ասեցիք քանի գորիսեցի քանի մեղրեցի քանի սիսյանցի Քանի կապանցի դուրս եկավ, ոչ թե իրենց առաջնորդը։ Միրոպե, ոչ, ինչը չեն համարձակում։ Էդեղ ճուկրավսի ծի։ Չէ։ Միրոպե, միրոպե, շատ ներողություն, ի՞նչ է նշանակում չեն համարձակվում, ով չի համարձակվում։ Գյուղացի Սիսյանի ապրում, եսի որտեղ ապրում գյուղացի։ Սյունիքում ապրում, խեղճ ճուկրակը ի՞նչ անի։ Դե, անում են, ինչ որ պետք է անեն։ Իրենք ընտրեցին իրենց ճանապարհ։ Կա ընտրա Ես կարծում եմ այդ կազմակերպությունը, կազմակերպվածությունը քաղաքական նորոսանքը, ես շեշտեմ, որ հանկարծ հյուրընկալում չլինի, ոչ թե քաղաքական ուժը, այլ քաղաքական նոր հոսանքը, որը պետք է առաջանա ամուսապելեն այս իրավիճակում, իհարկե, իսկ քաղաքական գործիչը հիմնականում գործում է ոչ երևացող ձևերով։ Ինչ գիտեք, ինչ process-ներ են ընթանում, ինչ գիտեք, ինչ գործընթացներ են ընթանում, Եվ վերջին հաշվով ձեր ասած առաջնորդը դուք իր հեղինակության մասին սկսենք մտածել ցանկացած առաջնորդի գալիս է եւ Երևանի փողոցի մի անկյունում կամ հենց Ազատության հրապարակում կանոնա ասում է Ժողովուրդ ջան ես եկել եմ եկեք նոր իրար հետ հավաքվենք